آخرین روزی که چی کاری در آن سایه های کام نگران Իմ եկ տանենք մենք արդեն։ Տեստիկանական կողմերտով ատիկաներս լինի։ Դե գնացինք բարես։ Հրաժեշտ են։ Հեզեր կրամար մի բան առակ ունե, ապրանց այդ կյանքը լեզուրդ շախտալով չէ, չեք վի աչկից ես։ Այն մեթոդներով, որ օրենքը տվել էի, եվ շատ խիս, չեք վի սեղից էի բան։ Այն բան։ Այն բան։ Այն բան։ Այն բան։ Այն բան։ Այն բան։